Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում առաքելություն հեռուստացրակրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Վարսանյանն եմ։ Հարգելիներս, 23 տարի առաջ այս օրը ուրեմն ազատագրվեց հինավուրց մեր ամենագեղեցիկ քաղաքներից մեկը՝ Շուշին։ Շուշիի ազատագրման օրն էր։ Եվ այսօր մեր ծրագրի հիմնական թեման պետք է լինի Շուշին։ Եվ այս պահին առաքելության հյուրերն են այն հայորդինները, որոնք որ իրենց ներդրումը ունեցան Շուշի ազատագրման գործում, իրենք այնտեղ ներկա էին, իրենք ազատագրեցին Շուշին։ Բարի օր ձեզ, հարգելիներս։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ձեզ հայցում հրավերք ընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու հետ առավելություն ներս, ինչպես եք։ Բարև, շնորհակալություն։ Շատ ուրախ։ Սերժը, մարտական ընկերս և Արմանը։ Ընկերներ, եկեք այսօր, ինչպես միշտ ենք անկեղծ եղել մեր ժողովրդի հետ, նույնպես այսօր անկեղծորեն վերհիշենք 23 տարի առաջ մի քանի դրվագներ, հատկապես հետաքրքիր է ժողովրդի համար, մեր լսարանի համար, այն դրվագները, այն պատմությունները, որոնք որ գրականության մեջ չկա մինչ օրս։ Ֆիլմ, որպես այդպիսին, կարելի ասել, որ չկա, կան թերի։ Փորձենք վերհիշել 23 տարի առաջ, ինչը ստիպեց ձեզ, որ թողնել խաղաղ կյանքը, տուն, ընտանիք, ուսում ու անցնել ճակատագրական մի քայլի, որոշել մի որոշում կայացնել, որը կարող է ճակատագրական դառնալ։ Ձեր սկսեմ ես։ Ուրեմն, ինչպես գիտեք, այս շարժումը սկսվեց 88 թվականից։ Դրանից հետո մեր նպատակ ինչ էր, ազատագրել Ղարաբաղը, որ Ղարաբաղ անկախանար, իսկ թղթերով էլ չէր լինում անկախությունը, ուրեմն ինչ էր մնում, զենք։ Եվ ադրբեջանցիք մեզ ստիպեցին, որ մենք գնանք զենքի, և մենք էլ գնացինք զենքի, ու սկսեցինք սկզբնական շրջանում բոլորս էլ հայտնիա ինչ զենքերով, որսորդական կամ ով ինչ ինքնաշեն, ինչ զենքեր ուներ, սկսավ։ Այդ ժամանակ ինչ էր աշխատում Սեր, ինչ կապսին։ Այդ ժամանակ ես աշխատում եմ դպրոցում որպես ռազմագիտության ուսուցիչ։ Արդեն երկար տարիներ երեխեքին դաստիարակում եմ ռազմային հերթական ոգով։ Իմ մեջ էլ այդ ոգին դեռ դրանից մինչև աշխատելս, ասենք, փոքրուց կար։ Երկերը անցյալ ունեմ, ինչպես պապի։ Պապերդ որտեղից էին, որ ավելի պարզ դառնա դրան։ Պապերս հորս կողմը Սասունից էր, մորս կողմը Մշեցի էր։ Չէի կարողան տարբեր լինել այդ տնտեսվանին։ Այդ օրվա սիստեմը կոմունիստական թույլ տալիս էր, որ երեխաներին դաստիարակի էր այդ, այսպես այդ հոգին դնեիր մեջները։ Իհարկե ոչ։ Հարցիս իմաստը հասկացա։ Իմաստը հասկացա, իհարկե ոչ։ Մի բան, որ միած սխալ ազգագրական մի բան, ազգային մի բան էր ուզում երեխեքին ինֆորմացնել, վրարս կողից արդեն հասցնում են, կամ դիրեկտորներից զգուշացում, Սերժ Գերումնա տենց բաներից, կամ ինչ-որտեղ, օ, դու գիտես, ինչ կլինի։ Ինչպես լինի, գործից պիտի ազատեն, ինչա 120-ը փոփ չառնենք։ Ճիշտ ասած, դա վաղ դրա աշխատանք էր, ինչ անենք։ Բայց դե արեցինք։ Արման, քեզ ինչ է ստիպես, քանի տարեկան էր ժամանակ։ Ես, որ առաջ անգամ գնացի 91-ի վերջերն էր, ճիշտ ասած 90-ի վերջերն էր, իմս, ճիշտ ասած, իմ ընտանիքի անդամներից Արցախյան շարժմանը մասնակիցներ էին, ու ես ինչ որ ձևով տեղեկանում էի և տեղյակ էի պահանում ինչ ա կատարվում։ Օրից մի օր չեմ հիշում, մի հատ Նժդեհի փոքր գրքույկ էր դրած սեղանի վրա, չգիտեմ ինչը դրդեցին, սկսեցի կարդալը, ու շատ հետաքրքրեց ու վերջը ոգևորեց ինձ, ու որոշեցի, որ պետք է գնամ Արցախ։ Առիթը բացվեց փաստորեն։ Առիթը բացվեց ու ճիշտն ասած, կարդալով այդ գիրքը, ես շատ եմ հարգում, կարելի ասել, պաշտում եմ Նժդեհին, ոչ միայն նա լինելով մարդիկ, զորավար, նա նաև գաղափարապես շատ
զարգացած մարդ էր ու գրքում էլ այնտենց ասում էր, ասում էր, երբ որ խոսում էր ժողովրդին, դիմում էր, ժողովրդի դեմ խոսում էր, շատ մարդիկ ոգե կոչվում են եւ միանում են իր զորքերին, ինքը շատ ազդեցություն ուներ ժողովրդի վրա եւ այդ գիրքը կարդալով ես չգիտեմ այդ ազդեցությունը ինձ վրա եկավ ու որոշեցի գնալ շարժման մասնակիցներից մեր ընկերներից հետո ընկեր դարձավ, հետո իմ հրամանատարը դարձավ, ասեց եթե ուզում ես գաս մի բան կանեն կգաս ու տենց առաջինը հիշում եմ գնացինք 90 թվականին Արցախ շատ ով էր այդ մարդը որ հենց առաջի անգամ առաջարկություն արեց որովհետև ճիշտն ասած ազգանով չեմ կարող ասեմ արդեն երկար տարիներ անց է Մանուկը ասում եք 3-րդ մասին Մանուկ հետո մեր հրամանատարը դարձավ եւ շատ հիանալի դղա էր միչեվ վերջելի մետ եղավ մեր հետ եղավ միչեվ ջոկատի բոլոր անդամները չվերադառնան ինքը ամենավերջի մարդն էր որ Եթե գար ճիշտն է այդքանը կարող ասել որ երևի ընտանիքից եղա դրթեց ինձ այդ գիրքը եղավ սեղանի վրա որ ինձ դրթեց Սեր վերհիշենք առաջին այն քայլերը երբ որ առաջին անգամ լսեցիք որ Շուշին պետք է ազատագրվի կարող ենք վերհիշել այո ու կոմից լսեցիք ինչ պսպզոսներ կար ժողովրդական դեպքում ասած ասած որովհետև գիտեմ որ օրվա իշխանությունները այդքան են համմիջային այդ մտքին որ պետք է 1992 թվականի զմրանը փետրվարին ազատագրվեց Խոջալում ինչպես հիշում եք դրանից հետո որոշվեց որ անպայման գրավի Շուշին, ինչի համար է Շուշին, նախ բոլորս գիտենք ինչի համար, որ միշտ ռմբակոծում էին Շուշից Ստեփանակերտ, քանի որ Շուշին բարձ դիրքի վրա էր, Ստեփանակերտը ցածր էր, ամեն օր օրական ես մի 3 ամիս ընդեղ էի միջև այդ պատրաստվելը, ամեն օր այդ կրակոցը կար, ժողովրդ համարի ապաստարաններում թաքստոսներ էին անցկացնում եւ մեզ կուսակցության կողմից ճիշտ ասած ասին որ ջոկատներ պետք է գնան Ղարաբաղ Շուշի կուսակցության Դաշնա հայերական դաշնակցության ես որի անդամն եմ երկար տարիներ եւ սկսա ջոկատներ կազմել օրինակ իմ ջոկատը գյուղից 5 հոգի կողքի գյուղից 5 հոգի Արատի շրջանից կազմավորվավ 15 հոգիանոց 20 հոգիանոց ձեր գյուղը ո՞րն էր մեր գյուղը Լուսարատ Արատի շրջան գյուղ Լուսարատ Լուսարատից, Նոր Կյանքից, Ծարալեզից, Վեդից հավաքվանք մեր կուսակցական ընկերներով ջոկատը։ Կոմիտե ունենք որոշվա, որ պիտի SS մարտի գնան ամեն ջոկատից։ Եվ մենք փետրվարին գնացինք Ղարաբաղ։ Որոշված էր կարծեմ թե ապրիլին, որ Շուշին գրավեր այդ խոսակցություններ գնում։ Եվ հետաձգվավ ինչի համար, կարծեմ թե Արտուրին խփելու համար։ առաջի նախագահին որ խփեցին Արտուր Մկրտչյանին հետաձգվավ օպերացիան օպերացիան ինչպես գիտեք կոչվում էր հարսանիք լեռներում արդեն այն ժամանակ մենք գիտենք որի հրամանատարն էր Արկադի Տերտադևոսյան կոմանդոս իհարկե Վազգենի գլխավորությամբ ասեմ այդ կողմից Վազգենը շատ նվիրված էր օր առաջ ուզում էր Շուշին գրավածես Վազգեն Սարգսյանին Վազգեն Սարգսյանի մասին ախոսքը դեն չենք ասում Վազգեն որտեղ ընկերություն փոքր սկզբից իրար հետ ենք եղել միշտ ընկերություն ենք արել այլ չեն կարում Սարգսյան ասենք Վազգենը այդպես եղավ եւ որոշավ արդեն որ ամսի 7-ի լույս 8-ի գիշերը պիտի օպերացիան սկսվի 7-ի, ճիշտ այսօրը 7-ի երեկոյան, 20-ը ժամերին, այնտեղ այս ժամերին շարված ենք, ով ուր պետք է գնար։ Մեր ջոկատի առաջի վաշտն էր Ասկոլկի Աշոտի, որի մեջ ասենք Ժիրայ Սեֆլյանը ջոկատի բուն հրամանատարը ինքն էր, ամբողջ կուսակցության կողմից։ Կեսը Շոշի կողմով գնացինք, կեսը Լիսագորի կողմը։ Կարծեմ Իշմազի տղեկը, Հրազդանի տղեկը, այդպես Բերութից ունենք ընկերներ, մեզ հետ էլ կրվող, Ժիրայրի հետ Լիսագոր զարեցլու
կողմը գնացին պայլու, հետևից որ լաչինից հարձակում չլինի։ Մերը Շոշի կողմը, Շոշ գյուղ էր, գյուղանը, Շոշ գյուղի քարհանգի կողմից էր բարձունքը։ Եվ այդպես գիշերվա 7-ի լուսութի գիշերը, երկուսածկես սկսվեց օպերացիան։ Ընդհանրապես ռազմական օրենքներով հարձակվող կողմը պաշտպանող կողմից պետք է 3 անգամ ավելի զինվոր ունենալ։ Մենք ունենք մոտ 3500 զինվոր, թուրքերը 2500, այսինքն մենք պետք է ունենք 7500, 10000 մոտավորապես զինվոր, որ կարողանանք հարձակումը իրականացնել։ Հարձակումը 4 կողմից էր։ Բայց 3 կողմից էի թեմ սխալում գնացել, ծրագրավորված եղել 4 կողմից։ Ջանհասան, Շոշ, Լաչինը պահում էին և Շուշի կողմից, 4 կողմից էր։ Ձեր թույլատվությամբ կներեք օրենքն եմ, անցնենք կարճ դադարի, որից հետո կշարունակենք և կվերիշենք, որտեղ պատահական չացեցի 4 թե 3 այս խոսակցությունը եղել է Գենշտաբում։ Արգելիներս, կարճ դադար։ Արգելները շարունակում եմ զրուցս վետերաններ, ազատամարտիկներ, Շուշի գրավման մասնակիցներ Սերժիկ Արոյանի և Արման Ղազանչյանի հետ։ Սերժիկ, շարունակենք զրուցը։ Շարունակենք, ինչ իրական լսելով երեք ուղղությամբ էր ասել, մի կողմի Սամվել Բաբայանն էր, մյուս կողմի Վալերին, չէ՞, Ջանհասանի կողմից այսօրվա նախարար Պաշտպանչյան Սեյրան Օհանյանը, Շոշի կողմից Ագուն հարավից, հուսիսից Սամվելներ Բաբայան, հարավարեմուտքը բաներ Սեյրան Օհանյանը և Վալերին։ Դուք ո՞ւմ հետ եք։ Մենք Ագուի հետ ենք հարավի կողմը, Շոշի կողմն էր մեր պոզիցիան, մեր ջոկատը այդ կողմն էր։ Հանձնարարություն խնդիրը որն էր, պաշտպանել, խնդիրը հարձակվել չէ, գրավել անպայման, հարձակվել և գրավել։ Եվ եթե 2006-ից սկսվեց, մեր կողմից մի հատ գրագեց ցնդանոթը, նրանց կողմից գրադներ աշխատեց, գրադը աշխատեց, 2 անգամ գրադը աշխատել նրանց կողմից, մինչև Լուսադեմ, արդեն Լուսադեմին Բեկոր Աշոտը Բերդի պարիսպների վրա էր, լավ հեռադակով երևում էր, 8-ին համարյա Բերդի մեջ էր կռիվը գնում, 9-ին արդեն գրաված էր, յանի 8-ի գիշերը արդեն կարելի ասել մաքրված էր։ Միջանց թողեցիք, որ դուզ գար։ Միջանց Լաչինի կողմից թողել են, որ խաղաբնակչուն դուզ գար, և զորքը փախավ այդ ճանապարով, Լաչինի կողմից էլ որ մենոնք կայնած էին, իրանց չէին կրակում, որ հեռանան դեպի Լաչին։ Սա այսօրվա ադրբեջանցիները, իրենց ղեկավարները ավելի շատ պետք է քաչ հասկանան, որ եթե ցանկություն լինել իրենց նույն արածները, ինչ որ արեցին Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում, նույն տեսակը մենք չենք մարդկային։ Հա, մենք խաղաղ ճանապարհ ունենք։ Շատ կարևոր ֆակտոր է։ Կներես, Սերիկ, Արման, ինչ ես հիշում, դու ում հետ էիր, ոնց առաջի քայլը տարեցիր գործողության սկզբից և ուր հասար մինչև։ Մեր ջոկատը, ինչպես Սերժը ասաց, Շոշի կողմից էր բարձրանում։ Ճիշտ ասած, ինչքան հիշողությունս թույլ է տալիս, արդեն ահագին ժամանակ անց է, երեկոյան երևի ժամը 8-ի կողմերը, տենց արդեն մութ անգել էր, մեր կողմից սկսեցին գնդակոծել Շուշին, ու երևի մի 4 ժամ տենց գնդակոծումը տեղի էր ունենում, ամեն ձևի տանկերից, թնդանոթներից, չեմ իշում, եթե գրատ ունենայինք, գրատ չունենք երևի։ Չէ, մեր կողմից գրատ չի աշխատել։ Որ ունենք աշխատել։ Չէ, ունենք։ Թալազանցել։ Ունենք թե չունենք, բայց գրատ չի աշխատեց, բայց ամեն զենքերից գրակում էին, ու Շուշին, որ նայմ է, գիշերվա մութ էր արդեն, գիշերվան գրակի լուսավորված էր գրակներից, առավոտի բոցերից, այո,
Առավոտվա այն ժամը երևի 8-ի կողմերը, թե 7-ի կողմերը երևի սկսեցին բարձրանալ, հələ մութ էր, բայց արդեն լուսը բացվում էր։ Ու բարձրանում ենք Շուշին դելերը, Սարատակից ներքևից բարձրանում ենք մեր զենքերով, ճիշտ ասած ես էլ հետս մի հատ պատրոնների յաշիկ էի քաշ տալիս վերև, դժվար էր վերևից գրավում էին։ Չէ, օգնական չէ, մեկին տվել են, երկուսով պետք է տանենք, բայց մոմենտի տակ այդ մեկը չգիտեմ ինչ եղավ, կորավ, սո այդ յաշիկը ես պետք է տանեի, բարձրացեցի մենակս։ Մի խոսքով շատ դժվար էր, ամերը պարկած վիճակում բարձրանում էինք, ամեր հետները զենքերը, զենքու զրա, ծանրությունները բարձրացնում էինք, մեր դեմը գոմեր էին, արդեն հասանք Շուշի պարիսների ներքևը գոմեր էին Շուշի կողմից, ու այդ գոմերում թուրքերը դիրքավորված էին։ Ու սկսեցին, պատերազմը սկսվեց, արդեն կրակում էինք, իրանք լավ դիրքավորված էին, մենք բաց էինք, բաց դաշտ էր համերը, չենք կարող դիրքավորվել, պետք է առաջ գնանք, ստիպված էինք, և ճիշտ ասած մեր տղաների կամքի ուժով, որտեվ հասկանում ենք, թե Շուշին ինչ կարևորություն ա, որտեվ Շուշից, ինչպես Սերժը ասեց, կրակում էին Ստեփանակերտի վրա գրադով 5 անգամ, օրեկան 5 մեքենա կրակում են, ամեն մեքենա 40 հատ սնարյադ էր, ու որ նաև մեր Ստեփանակերտի շենքերը, ամեն շենքերի ամերա գրատը կպել էր արդեն, ժողովուրդը փախչում էր գյուղերը Ստեփանակերտից, արդեն դա պետք է անհրաժեշտություն է Շուշին վերցնելը։ Եթե Շուշին չվերցնենք, ուրեմն պատերազմը երևի պատերազմը տանուլ կտայինք։ Քանի որ գիտեմ, որ տեղյակ եմ, երկուսդ էլ Շուշի առանձնակի գումարտակից եք, և Սերժ հիշեցիր, որ Հրազդանի ջոգատներ էր ընտեղ, կուզենայի մեր ռեժիսորին խնդրել, որպեսի ներկայացնի հենց Հրազդանի հրամանատար Ալբերտ Առավեդյանին և ընդհանրապես Շուշի գումարտակը, վերհիշենք տղաներին, հիշողությունը, խնդրենք մեր ռեժիսորին։ 23 տարի է։ Եղել է, չի եղել այս պատերազմը, եղել է հավաքական կամքի արտնացում, խենթ զարկերի անվարան շարաջ, թե արժանապատվության վերածնունդ։ Գուցե ստրուկ լինելու դարավոր վճռի համաներում, դեր զորի շիկացած ավազուտներում իրենց հանգիստը չգտնող 100 հազարավոր հոգիներին հանդարտության պարգև, պղծվածներին սրբացում, եղել է, չի եղել այս պատերազմը։ Անեն երկու առանցի մեջ։ Այդի որ է անգնում, որ դեսես չիստեմ։ Պասին, կարթեզ ու մենակը։ 56-42 լետ ես չիստեմ։ Չէ։ Յագու առաբույն։ Ապա ուրեմը տուկայամը զարկերացնե Ծերունի պապի ջարդերի մասին հին կծկտուր պատմությունները իզուր չէին հնչել։ Ալեհեր դեմքի մութ խոր ակոսները գանվել էին նրա ջահել հոգուն, ու տարիներով ամբարված զսպված հրաբուխը ժատկման էր սպասում։ Եկել էր երանավետ պահը, ու նա Ռուբոյի, Մհերի, Սմբատի հետ հաբի շարքերում երաստի կռիվն էր տալիս, որ նախ դառնա զինվոր, հետո Հրազդանի, Չարենցավանի, Աբովյանի, Սևանի շրջանների դաշնակցության մարտական ջոկատների պատասխանատու կազմակերպիչը։ Բոլորանվեր զինյալը այն սրբազան գործի, որին նախախնամության վճռով էր արժանացել, ու անմեղ մեղքի ծանր պատիժը իր վրա վերցնելով, բաժան-բաժան արեց իրեն, իր գոր անհողդողտ կամքով մեկն միշտ հաստատելով, որ հայրենի հողը կրվի զարկով է հաստատուն շաղախված վե անմռունչ սոհաբերությամբ։
սա տեսակի պատերազմ է։ Հայրենիք ազատագրելու համախումբ կռիվ, վե հավերժական ճախրանքի սերունքներից կախված բիրտ վայրահաչից, ամուր անպտուղ ցեղերից ազատագրվելու անընդմեջ շարունակ կռիվ, անհնարինը հնարավոր դարձնելու ոգեղեն աղոթք, անվերջ մաքարման խելառ մրցամարտ։ Պիտի չլսեիր մորաթորդորները, կայտար խենթ արամիտ մանկան ժպիտը պիտի չպշրեր հույզերիտ լարը, քանզի ավելի հզոր, ավելի զորեղ միջիչ քեզ իր ճախրանքն էր շնորել, ու դու անմնացորդ երթմանը տրվեցիր, ցապ տկլոր դուրս գալով ընդառաջ վիհին, ապարտ հաստատուն ամպարտ։ Ալբերտ Ալավերդյան, Աբո, Շուշիի առանձնակի գումարտակի գրոհային վաշտի հրամանատար, գրոհային մարտերի անզուգական զորապետ, հնարամիտ, սառնասիրտ, ժայռի պես անսասան գաղափարական զինվոր, միածին որդին ու հայրը զույգ լույսերի, եթե ընկեր, ապա հոգատար ու շռայլ, այսօր դու վատ կանխազգացում ունես, դու տեղ չես գնա, զինվորը վախի մասին չի խոսում, սակայն աչքերը վկայում են։ Աբոյին ներմբռնումը, անմիջական իմացական կարողությունը մեծ էր, նա պեղել էր զինվորի հոգին ու գիտեր նրա գաղտնիքները։ Նախկին հրամցված կենսագրության վրա խաչ էր քաշել, ու հիմա ինքն էր միակ տերը իր մտքի ու կամքի, կռվի ժամանակ ընկեր չէր ճանաչում, ազդեցիկ էր ու ասացներին չհամաձայնել առարկեր չէր լինում։ Քաթուլը վերցնի, պուլեմյոտը կտեն անդոն լավ չաշխացնում, կաշխացնի, էլ իր ավտոմատով գործ կանի ինքը, ուղակի պուլեմյոչկի կողքից կանի, ինչ տարբերություն։ Շուշին երազների երազներ, Խոջալուի, Մալիբեյլիի, Փարուխի, Քարինտակի կռիվները ուրիշ էին, կարծես զորամարտի սկիզբ, բայց Շուշին խորը վշտի ամոքում էր, մեծ ամոթի սրբագրում, ու Աբոն Հրազդանի, Աբովյանի, Աբարանի իր ընկերների հետ սրբագրման կռվանում էր առաջին շարքում։ Հանգստի պահին կարծես վերափոխվում էր, տրվում կատակին ու անսահման հումորին։ Այդ խոսքին ցավը տայ, մի որ տես ես եմ, էլ մեր ես եմ ես, տենում ես, ռուբելիկ պսակվեր, խամ։ Հոգատար հրամանատարն ու ընկերը նաև ռազմարվեստի մեծ գիտակ էր, նա միշտ խրամատներում էր, նա խնդրում էր անձամբ ստուգել դիրքերի հուսալիությունը, հարձակողական պլանները, գիտեր, իր խորհրդի կարիքը կար, ընկերները նրա գործնական ինքնավստահ խոսքին էին սպասում և մարտին նախապատրաստվելիս, և մարտի ժամանակ։ Աբոյի այցը առաջավոր գծի հենակետեր վերերացվում պարզ ու ջեր մի հավաքույթի, ուր և հորդորներ կային, ջահելին, անփորձին ուղված զգուշ, խրախուսման խոսքեր, խորհուրդ ու վճիռ, սեր ու կատակ, հատկապես իր տարերքի մեջ էր, երբ հրազդանցիների հետ էր։ Հետո պիտի գային 93-ի Քյալբաջարի Կիչան Սրխավենդի նշանավոր մարտերը, ու պարտություն ասվածը երբեք չճաշակած զինվորը պիտի դառնար վաշտապետ ու հարազատ գումարտակի կենսագրության փառքին ավելացնի հաղթական այնպիսի մարտուղի, որի մասին դեռ երկար ու շատերն են խոսելու։ 1993 թվականի աշնանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նորաստեղծ բանակի մարտիկները մեծ հաջողություններ ունեցան։ Ազերի բանակը կորցնելով գերիշխանությունը Ղուբատլի Ֆիզուլի ռազմագծում, դիրքային առավելության վերանվաճման նպատակով անցնում է հակահարձակման։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարավ-արևելյան բանակի հրամանատարության որոշմամբ Շուշիի գումարտակին հանձնարարվեց ապահովել Ֆիզուլու շրջանի արևելյան մասով Արաքսի ափից մինչև Բաքվի մայրուղու հատվածը։ Ոչ վարձկան մոջահետները, ոչ մարտավարական մոգոնաց որևէ նորույթ և ոչ էլ Ալիևի բազմախոստում ճառերը չօգնեցին ազերի զորքերին որևէ դիրքային առաջխաղացում նվաճել։ Ավելին, գումարտակը Հադրութի պաշտպանական ջոկատների համագործակցությամբ, հաղթարշավն սկսելով Ջբրայելից, մեկը մյուսի հետևից մաքրելով Զանգելանի շրջանի բնակավայրերը, շարժում է հարավ, Արաքսի ուղությամբ հասնում մինչև Մահմեդ-Բեյլի գյուղի մերձակա բարձունքները։ Ջախջախված ու բարոյալքված թուրքերը մեծ կորուստներ կրելով նահանջում էին խորը թիկունք։ Այդ օրերին մարտական հատուկ առաջադրանքով Աբոն գտնվում էր Շաումյանի պարտիզանների մոտ։ Գրոհային մարտերի մասնագետը թշնամու թիկունքում իրականացնում էր անհնարինը։
Նրա գիշերային անակնկալ կայծակ հարձակումների թիրախ էին դառնում ազերիների զինպահեսներն ու մարտական տեխնիկան։ Ականապատված ամեն մի ճամփա ավելի, էլ ավելի էր մոտեցնում հաղթական օրվան։ Վերսկսվեցին 94-ի ձմեռային մարտերը։ Աբոն նոր էր վերադարձել Շահումյանից ու հունվարի 5-ին իր վաշտով մասնակցեց Ֆիզուլու Շուքյուրբերլի Կարախամբելի գյուղերի հատվածի պաշտպանական գծի վերադասավորման գործողությանը։ Հունվարի 6-ի Կարախամբելիի ուղությամբ թուրքերի հարձակումները ձախողվեցին։ Հունվարի 7-ին անհաջողությունից գազազած թուրքերը կրկին հանդիպեցին պաշտպանական կայուն Անխորտակ հանգույցի։ Հունվարի 10-ի առավոտն էր։ Օդը հագեցած էր ծանր, տարտամ ծխով։ Մութուլուսի մշուշը հանդիպեց անքուն ժամապահին։ Ազերի զորախմբերը բլուրների հետևով առաջ էին շարժվել, փորձելով անցնել գումարտակի թիկունքը և նախահարցակ գրոհով հարվածելով թևերին ընդհանուր հարձակման անցնել։ Ռազմ խորհրդի վճիռը հետևյալն էր. թույլատրել թուրքերի առաջխաղացումը ու ճակատային հարվածներով աղեղնաձև ծուղակի մեջ առնել նրանց։ Ճակատի հարվածը պիտի ապահովեր Աբոյի վաշտը։ Աբոն հրազդանցիների հետ դիրքավորվեց առաջավոր գծում։ Նրան միացան Անդոյի, Սակոյի ջոկատները, Էռնեստի, Նվերի տղերքը։ Դանդաղ, վախվորած առաջացող թուրքերը դեռ հեռու էին, ու դեռ ժամանակ կար լուր խոստովանվելու, ինչպես զինվորին էիր ասում. «Այսօր դու վատ կանխազգացում ունես, դու տեղ չես գնա»։ Դեռ ժամանակ կար հիշելու հարազատներին, Անի դստերն ու կնոջը, Արմեն զավակին։ Ժամանակ կար, բայց կամքն էր ուրիշ, տեսակն էր ուրիշ, ինքն էր իր փոխարեն, ուրիշը չկար, իր հերթն էր ու նա վճիռն արդեն կայացրել էր։ Մարդը հաղթությամբ ավարտվեց, բայց պահը ու կյանքը սառել, կանգ էր առել։ Ընկերները սարսուռով էին հիշում արյունաքամ ու բզկտված Աբոյի խելահեղ կրակահերթի միջից եկող սպառնագին հրամանը. «Տղերք, դիրքերը լավ պահեք»։ Իրեն մնար, աշխարը կվերահաստատեր Քրիստոն ավայել կարգով, այնպես որ ոչ մի տեղ արյուն չթափվեր ու ամեն մարդ իր հող ու երկրին լիներ։ Իրեն չմնաց, աշխարն իր ու իր տեսակի մեջ չտեղավորվեց։ Աշխարհի օրենքները այլ էին, կոշտ, ինքնամեծար ու շեղված, ու մինչև քավության արդար դատաստան նրան մի բան էր մնում, իր բաժին գործը ավարտին հասցնել, ու զարկվեց քաչֆեդային, իր առաքելական կռվի վրշտական զարկը փոխանցելով իր զավակներին։ «Բարև, հայրիկ, ո՞նց ես, ես քեզ վաղուց չեմ տեսել ու շատ եմ կարոտել. Գիտես, հայրիկ, ես արդեն սովորում եմ 7-րդ դասարանում, ուսուցիչները գոհ են, տանը մամային օգնում եմ, արդեն կարող եմ շատ տնային գործեր կատարել. Գիտես, հայրիկ, առանց քեզ դժվար է, շատ դժվար, բայց ես գիտեմ, որ դու ուրիշ ընտրություն չունեիր. Արմենը որոշել է դառնալ զինվորական, հուսով եմ, որ քեզ երբևէ կտեսնեմ»։ Հարգելներս, ովքեր որ նոր միացան, ուրեմն ասեմ, որ 23 տարի առաջ այս օրը, այս ժամին գործողություն էր ընթանում
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեջ ազատագրվում էր Շուշին։ Եվ այդ ազատագրման հայորդիններից, հերոսներից երկուսը այսօր իմ հյուրերն են՝ Սերժիկը եւ Արմանը։ Անգերներ, շարունակենք մեր դրուսը։ Հերոսը մի քիչ շատ արդեն հիշեցիք տղերքին, մանավանդ գումարտակի տղերքին, ապոն իմ մեծներ, ավակնգերս էր, հրամանատարս էր, համագյուղացիս էր, այն մարդը, որ ձեռքից սպառնեց եւ առաջին քայլը դեպի ճակատ։ Մտաք Շուշի, պատկերացնում եք, որ այդ գործողությունով պատմություն եք կերտում, հայ ազգի, հայոց ազգի պատմությունը։ Պատկերացնում եք, այսին գիտակցության մեջ կար, որ պապերի երազած կամ նախահայրերի մեջ, որոնք որ այդ օրերին քաղաքական առումներով թողել էին Շուշին, չէին կարողացել պաշտպանել կամ վերցրել են իրենց, հետ վերադարձրիք, թե զուտ մարտական գործողություն, զինվոր։ Չէ, որ Շուշին գրավա, որ Շուշի մտանք, մի տեսակ և հանգստություն զգացինք, և սարսուր զգացինք, ինչ ա կատարվում, մենք Շուշիում ենք, հավատներս չէր գալիս։ Գիտես ինչ, մի քանի գյուղերը, որ գրավել էլ Մալիբելու, Խոզյալու, մյուսմյուս, բայց Շուշին դեռ որ մնում էր, հավատ չկար, որ դրանք մենք գրավել ենք կամ հաղթել ենք։ Շուշին, որ գրավեցինք, հաղթեցինք, չէր իմանում ինչ անում տաս դրան, հաղթանակը քիչ ա։ Շուշին գրավելու համար հաղթանակ անունը ավելին պիտի տաս, եթե կա տես մի անուն, ավելին պիտի ասես։ Եվ մենք զգացինք, որ արդեն ազատ ենք, ոնց ասած, ազատ շունչ քաշինք, վտանգ չկա, ամեն օր այդ գրադների կրակոս չենք լսելու, չի լինելու։ Եվ նպատակար ճանապարհը շարունակել մինչև Լաչինը բացելը, և որը եղավ, և կատարվեց։ Արման, դու ինչ տպավորության մեջ ես։ Ճիշտ ասած, ես կշարունակեի Սերժի ասածը, և մարզա, և բնականաբար պատմական, ինքը իրանից ներկայացնում էր պատմական մի հայկական տարածք, բերդաքաղաք էր, որը եկեղեցի ուներ, գրավելուց հետո եկեղեցին կանգնած էր, ճիշտ է, լավ վիճակի չէր, բայց եկեղեցին կար, և ռազմական նշանակություն ուներ, շատ մեծ նշանակություն ուներ, ինչպես ասացի, Ստեփանակերտից հայ ժողովուրդը քոչում էր արդեն, որովհետև անհնարին էր ապրելը։ Եթե առաջ ալազաններն էին, և ալազաններ ճիշտ ասած համատած գրադի հետ կարելի ասել ոչինչ էին, ճիշտ ասած ժողովուրդը արդեն կատակ էր անում, մի հատ պատմություն էին անել, որ ալազանը պայթել էր մի տարեց կնոջ, որը լավ չի լսում կողքը, ու տարեցքինսկի չէր էլ իմացել այդ ալազանի մասին, բայց գրադը, հետո ասում են ալազանը բռնում ենք պապիրոսը կպցնում, նորից թողում ենք կատակներ էին անում։ Գրադը ուրիշ է, գրադը արդեն ստիպում էր հայ ժողովրդին լքել իրենց տունը, Ստեփանակերտը, որը կենտրոնն էր հայկական, ժամանակն էր Շուշին վերցնելու։ Կասե, որ երկու տեսակետից էլ շատ կարևոր էին, և ընդհանրապես Արցախը, որ ես ինչքան հիշում եմ, որ նոր գնացի Արցախ, Արցախը մի գյուղը հայկական էր, մյուս գյուղը հայեր էին, մյուս գյուղը թուրքեր էին, խառն էր, և ոնց որ Արցախի մեջ ունեինք թշնամական հենակետեր, որ դնում են այդ գյուղերից, խփում են մեր գյուղերին։ Առաջի ինձ թվում է երևի առաջի մասը արցախյան պատերազմի էր, որ մաքրել Արցախը, դրանից հետո նոր դիրքերը առաջ տանել, սա Շուշին այդ մաքրման գործողության ամենակարևորներից էր։ Բացի դա, Սերժ, ինչպես ասացիր, ավելին կարելի էր ասել, հա, ոչ թե միայն հաղթանակ, իրականում ավելին էր, այս հաղթանակով առաջի քայլերը դրվեց Արցախի բանակի, այս հաղթանակով առաջի քայլը դրվեց Արցախի անկախության,
իրոք ավելին էր, այս քայլով Շուշի ազդագրումով ավելի ամրապնդեցինք Հայաստանի սահմանները դեպի Թշնամի երկրներից։ Հիշում եմ, որ կամ պատմությունից կարդացել եմ, որ վերջին գրականությունից այդ օրերին օրվա իշխանությունները այդքան էլ գոհ չէին Շուշի ազդագրումից։ Կասեք ճշմարտություն, ինչ էր տեղի ունենում։ Միտքդ հասկացա, բարոյ ջան։ Նախագահը մի կարծիք ուներ, ենթականները մի կարծիք ամուրվա այն քաջարի հայեցի հայրենակիցները, որ ունեինք, ընդհուպ մեկն էլ Վազգեն Սարգսյանը, երջանկա հիշատակ, չենթարկվեցին օրվա առաջին։ Նախագան չէր ուզում գրավել Շուշին, նախագան կողմ էր Ղարաբաղը ոնց կար սովետական միջանորոգ, այդպես էլ մնար Ադրբեջանի կազմում, բայց մի քիչ արտոնություն էր, ինքնավար մարս, և պատրաստ էր դրա դեմ ստորագրելու ինքը, և Պարսկաստան կարծեմ թե դրա համար էր գնացել, որ ներերին ասում են արդեն դու եկել ես պայմանագիր ընկելու Շուշին գրավածը, դու ոնց ես պեսի խաբում, ինքը ոնց ասած զարմացած էր, եկավ և կատաղած իբր, բայց արդեն ուշ էր, ինչ եղել եղել էր, իշնորիվ Վազգեն Սարգսյանի, ոնց որ շեշտեցիր, և դրանց հետո սկսվեց բանակաշինություն, որի հիմքը դրեց Վազգեն Սարգսյանը, բոլորս էլ գիտենք, և կամաց-կամաց ձևորվա բանակը, օրինակ ինձ առաջարկություն եղավ բանակում մնալ և այլ, բայց ես տարիքիս հետ արդեն 40-ի մոտիկ էի, պետք չէր ինձ, ասենք չէի կարող մնալ բանակում, չուզեցի, գործ ունեի, աշխատանք ունեի, եկա իմ գործին, և տենց կամաց-կամաց այսօր ունենք փաստ, երկու հոգի մեր զինվորը կարողանում է 10-20 հոգու դեմ կռվել դիրքերում դիվերսանտների դեմ, ապացույց վերջի այս փորձերը, նայում ենք 18-20 տարեկան երեխաները լավ էր պահում են մեր սահմանը, պարկ մեր բանակին, պարկ մեր զինվորներին։ Հարգելին ես, շատ ցավում է, որ մեր ժամանակը շատ արագ սպառվեց, դեռևս ունեի բազմաթիվ հարցեր, դեռևս ունեինք բազմաթիվ լուսաբանություններ, բայց եվ այնպես մեր ծրագրի կողմից շաբաթ օրը ձեզ և ձեր ընկերներին հրավիրում եմ Գլենդելի Ալեքս կինոթատրոն, ժամ 7:30, Շուշի ազդագրման հաղթանակի փառատոնը մասնակցելու համար փառատոն են, այնտեղ հանդես պետք է գա Ներսիկի Սպիրյանը, իր որդու հետ, Արաբոյ Սպիրյանը հետ, Արա Սահակյանը, Անի Պարախումբը համազգայինի, փորձենք վերհիշել այն հաղթական օրերը, որոնք ունենք, ունեցել ենք։ Շնորհակալ եմ Վալոդ ջան, հրավերքի համար։ Հարգելներս, իմ հյուրերն էին այսօր ուրեմն Շուշիի առանձնակի գումարտակի, կամ ինչպես ժողովուրդն էր այդ օրերին կոչում, Շուշիի դաշնակցական գումարտակի երկու հերոսները։ Մնացեք վայրը։ Հերոս շատ կլի, Վալոդ ջան, միս անգամ հերոս միաս դրան չենք ասել։ Նույն կանից, նույն ժամին, դուք մեր հերոսներն եք, հաջողություն ձեզ։Հասակից լսում եմ պապերի սայնը, կա հարցես անընդ մեջ լացում են մեր մանուկները, ինչու է սիրտը սամվերջ տխրում, երբ մանում եմ մենակ ու տարտում, կերդաստանը Սարիվ, Սարիվ եված, եղբայր ու քույր ու տարացած, տանից տեղից հեռու, հեռու տարած,
տեսա ծովից ծովեր մեր Հայաստանը, առաջ նորդներ տերուն ագամ աղոտքն ու հույսը, աչկս բացվեց ամենը վերահացա, մի վարկյանում հրեգուլ դարձա, Ասիգա քեզի կպահպանեմ։